changes body goes higher star. Սիրելի բարեկամներ, ինչպիսին ինքն է Տիկին Ագնես Գևորգյանն է, բանաստեղծուհին, հեքիաթ մարդ, այդպես էլ շատ հետաքրքիր հեքիաթ հանդիպում ստեղծվեց, պլանավորվեց, որ գտնվում ենք Ծաղկաձորի գրողների տանը, եւ այսօր մեզ հետ են մեր շատ սիրելի բարեկամները, մեր գրադարանի լավ բարեկամները, այն մարդիկ, ովքեր նաեւ մեր Տիկին Ագնեսի ընկերներն են, բանաստեղծներ, մշակույթի մարդիկ, ճանաչված հանրահայտ մարդիկ, քիչ հետո դուք կհամոզվեք։ Իսկ այժմ ուզում եմ խոսքը տրամադրել Անահիտ Նավասարդյանին, համոսահյան իշխանշանակիր, ոսկե միկրոֆոն մրցանակակիր, մեր գրադարանի լավ բարեկամ, իսկ մեր գրադարանը դա Համոսահյանի անվան գրադարանն է, ծափահարենք այս առիթով Անահիտ Նավասարդյան, խնդրեմ, համոզվեք։ Սարեց ձեզ բարեկամներ, սիրով ընթերցեմ Ագնես Գևորգյանի բանաստեղծությունը, այնուհետև կներկայացնեմ Նազենի Արզումանյանի գրախոսականը գրված Ագնես Գևորգյանի մասին, ստեղծագործությունների մասին։ Իմ գյուղի փեշից հեռու չեմ գնա, այնտեղ է հոգիս միայն ապրելու, իմ երազանքը կիսատ չի մնա, արտերի մեջ եմ սեր մեր ցանելու, իմ երկերի մեջ ես ապրելու եմ, խոսելու եմ միշտ սեր ու կարոտից, ես նրանց հետ եմ հասակը սարել և հոգիս ջրել ծով արցունքներով, ամեն մի օրս ձեզ հետ եմ անցել, ցավացել անհույս խզբզոցներից, ուրեմն որ ապրել միշտ փնտրել եմ ձեզ, շուտով կազատվեմ այս գիրությունից, իմ գյուղն ինձ համար ողջ Եվրոպան է, չեմ փոխի երբեք ողջ աշխարհի հետ, թեկուզ աշխարհը շատ եմ չափչփել, բայց ոչ մի բանով ես չեմ զարմացել, ես նույն Ագնեսն եմ մեր լեռնաշխարհի, պապիս ժիրիմը սուրբ է ինձ համար, տարին մեկ անգամ թե այցելում եմ, ներկա բացակա անելու համար։ Ագնես Գևորգյանին, ծանոթությունը բանաստեղծուհի Ագնես Գևորգյանի հետ նախ տարիներ առաջ էր, գրադարանում կայացավ Խնկածաղի գրքի շնորհանդեսը, ընթերցում ես և հետո մտածում, ավելի մոտիկից, սրտից սիրտ ծանոթանալ նրա հետ, զգալ բնության քնքշանքով ներծծված կանացի հմայքն ու բույրը, բնապուխ տաղանդն ու գիրքը, ես ինձ համարում եմ նրա ագուզականության մտքի երևեջների մտերիմը, միանում նրան, նրա հպարտ բարությանը, Ագնեսի բանաստեղծություններում որքան էլ վիշտ, դժվարություն, կարոտ ու թախից կա, այնքան էլ սեր է բուրում, բարություն է բուրում, բանաստեղծուհու խոսքը պատկերավոր է, ասելիքը տպավորիչ, ես կասեի անգամ հրապուրիչ, հարուստ գեղարվեստական պատկերներով, բացում ես գիրքը, և հենց առաջին բանաստեղծական տողերից է, սկսում ես սիրել, ընդունվել տողի ու բարի խորքը, և սկսում կարդալ, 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 կարոտը գրկեց մերկությունս, ճախրանքը լույսի թափանցեց հոգիս, իմ խեղճությունը ամաչեց ինձնից, անկում գիշերը հասկացավ ինձ, ու երկեր համեց իմ վերքից։ Ագնեսի բանաստեղծությունները ծնվում են կարոտից, որի հիմքում սերն է, նրա ստեղծագործություններ ունեն գույներ, տրամադրություններ, ներբերանգներ, հոգի, խորություն, Ագնեսի մտքերը գրավիչ են և ձգող, խորհրդավոր, օրերս հիմա փնջում են միայն մարված ժպիտներ խորհուրդների խաղ, այս այո կամ ոչի անաղարտ բառեր, բարձություններից գումարն անհաշիվ խառնում են իրար։ Մի հետաքրքիր գերող կանացիություն կա, որ հատուկ է Ագնեսին, իմ թաց գիշերը, գինովցածը, մերկ է ու հենակավոր, ես ադամանույսին կբացեմ հոգիս, կրկին մեղավոր լինելու համար։ Կամ ուզում եմ մի անգամ խենթի նման արփել,
Ուրախության պահին քեզ բերկահանում։ Տես ինչ անգեղծ եմ ես, թափանցիկ եմ ու պարս, ուզում եմ, որ թափեմ ծաղկաթերթ վրաս։ Բանաստեղծուհի Ագնես Գևորգյանը սիրում է գույները, կյանքի գույները, Հայաստան աշխարհը մի հրաշք գունավոր է, ծփացող կարոտ, թախիցի գույնը Լեռնենի մեջ է, համը դաշտերի ծփանքի ծովում, ցավը անգույն է, գարունները կանաչ, հավատը դեղին է, ստվերը կապույտ, լուսինը գունավոր շողերով։ Սվեք Սևանդեր եմ կրվում, պարելով բոզերով, ոչ մի հող մինձնից լույսը չի տանի, ակուպապերիս սերն է ծավալվում, տաճարների մեջ իմ Հայաստանի։ Անսահման է նրա կարոտը հայրենի հողի հանդեպ, կարոտում եմ քեզ, շոշափում եմ դեմքդ, քրտինքը տաղի և զգունքը ջերմ զարկերակը, հաղթանակները դարձունքով ծնված բաժակ եմ լեցում, ես դեր եմ պահում, հարուստ եմ քեզ հետ, աղքատ առանց քեզ, հայրենիք տաճար, կարոտում եմ քեզ։ Գրականության, գրականագիտության և մշակույթի հարուստ աշխարհում, երկնակամարում մեծություններ կան, ովքեր սիրել, ընդունել, բարձր ընկնահատել Ագնես Գևորգյանին, հաշվի նստել նրա մտքի թռիչքների խոհերի հետ, գնահատել նրան, այդ գնահատանքի տողերն ու տեքստերը շատ երկար են, ճող ու իմաստարից, սակայն մենք նպատակահարմար գտանք յուրաքանչյուր հեղինակից ընտրել Ագնեսյան ոճի ու հենց Ագնեսի համար մեկական նախադասություն։ Եվ այսպես, ըստ Մետաքսեի, բարձրակարգ բանաստեղծուհի է, իրավապաշտպան հանդուգն շռայլ։ Ըստ Մարո Մարգարյանի, Աստծուց տրված շնորը մեզ է պարգևում իր կողմնիկ բանաստեղծությունների միջոցով։ Ըստ Աբգար Աֆյունյանի, ըմբոստության պոեզիա է, ուր երջանկությունը գալիս է իբրև մի թռչուն և բաց պատուհան է փնտրում անմիջապես դուրս թռչելու համար։ Գևորգ Քրիստինյան, Ագնեսը կայացած բանաստեղծուհի է, նրա խոսքը թարմ շունչ է, որն անհրաժեշտ է մեր օրերի մարդուն, գիրք սիրովի։ Մշակույթի գործիչ Վահագն Մկրտչյանի ասելով, Ագնեսի բանաստեղծությունները լույսի նուրբ թերթիկներ են, ալեգորիկ, միֆական, արևով, սիրով, լույսով ողողված։ Ըստ Ղոկաս Սիրունյանի, Ագնեսը հայուհի է, ով իր հոգու մտերմիկ պատմություն է անում գեղեցիկ հայերենով։ Ըստ Բանասեր Խաչիկ Բաբիկյանի, ակնհայտ է Ագնես բանաստեղծուհու գույների գամման, որը հիշեցնում է Մարտիրոս Սարյանի գունաշխարհը։ Ըստ Հրանտ Մատևոսյանի, ինչ բարձրության էր հասնի, կցանկանամ Ագնեսը չկորչի անգամ մի թրթիռ այն ուսմունքից, որ առաջին անգամ գրել է իր բանաստեղծական տողը։ Արևշատ Ավագյան, Ագնեսի գործերը թրթռուն նրբերանգներ ունեն, թափանցիկ խորություններ, որոնցում կյանքի դժվարություններից հետո բացվում է հուսաբացը։ Ռիվսինե, ընդրանին համարում են գրականության պատը բարձրացնող ևս մի զարդանաշխ, որը գիտի կանչել տեսանելի է բոլոր կողմերից։ Իսկ ինքն Ագնեսն ասում է, բանաստեղծությունն իմ մեջ ծնվում է կարոտից, որի հիմքում սերն է, ես հավատում եմ, որ ճշմարիտ բանաստեղծությունը նման է աղոտքի։ Գրքասեր մարդու համար իրոք հաճելիանակ ընկալ է Ագնեսի յուրաքանչյուր գիրը և ասենք, որ ընթերցողը շատ շուտով կունենա նոր անակնկալ, նոր գիրք։ Այս անգամ իհարկե իմաստուն ապորիզմներ, որ արդեն հաճելիորեն պետք է ասեն, որ արդեն ունեն։ Բարեկամներ, եզրափակելով ասելիքս գրում է Նազենի Ավզումանյանը, անպայման ուզում եմ խոսել գրքերի խմբագիր տաղանդավոր բանաստեղծուհի
Ռեփսինե Հովհաննեսյանի զգայական և նվինատվի և խմբագրական գերզգայուն ու փայլուն աշխատանքի մասին։ Այս գրքի ծնունդը դասական ոճի պոետիկ գերազանց և գերազգաց ապացույցն է հեղինակ խմբագիր երկուստեք ճիշտ ընկալման և ազգացվածության արդյունքում։ Շնորհակալ եմ։ Այժմ լսենք վաստակաշատ մանկավարժ երգահան բազմաթիվ երգերի հեղինակ մեր շատ սիրելի Կարինե Սարգսյանի։ Քնդրեմ։ Ագնեսի ամեն մի Հայաստան գալը ոնցորդ տոն լինի բոլորի համար, հարստանում է մեր երկիրը, գեղեցկանում է Ագնես ջան քո այդ գեղեցիկ հոգով, քո արտաքինը, քո մտքերը, քո վերաբերմունքը մարդկային, այնքան ուսանել է բոլորիս համար, լավ եղի, առողջ եղի, Ագնես իմ Ագնես, լույս է չմարես։ Ես նա կկատարեմ այդ երգը, որը հենց առաջի երգն է, իհարկե ունեմ արդեն 5-6 երգեր, բայց սա ոնց որ ամենասիրելին է։ Նախագահ է դոկտոր պրոֆեսոր Բարակե Տեսլաբան
ադրելագետ Արման Ղուկասյան ուղղակի ինչպես միշտ նա Հայաստանում չի, այժմ Մակեդոնիայում է, և խնդրեց իր կողմից, որ ես հանձնեմ այս պատվոգիրը ձեզ։ Պարոն Բարելյանք, սիրո ակտորների բազմակին ակտիգիր, բանասեր, բանասերծուհի Աշոտ Աստանյանն։ Կարդում եմ Ագնեսի բանաստեղծությունները, խոսում է Կարոտի մասին, առանց Կարոտը բարի, բայց հետաքրքիր է, որ նրա պոեզիան Կարոտը երբևէ չի փախտում, խոսում է ստվերի մասին, բայց այդքան լուսաված ստվեր, խոսում է կոտրված կժերի մասին, բայց մեկ էլ սկում ես, գրգանում է ճուրայ, չակերտյալ կոտրված կժերից, ասում է մեկ-մեկ մեր հոգիները չլում են մեր մարմնից, ով է ասում Ագնես, հոգիտ երկում է անընդհատ, հոգիտ եթերային, երկնապես, խոսում ես մեր ռածաղիկների մասին, ես չեմ հավատում քո մեր ռածաղիկներին, քո ծաղիկները զարմալ են, այլազան, խնկածաղիկ, հորոտիկ ու խորոտիկ, ինչ ասեմ, քանի որ դուք գիտեք, ինչպես դուք եք ասում ձեր տողերում, ձեր ալպենալու կողտնի գաղտնիք է, քանզի աշխարը ձեզ համար պոեզիա է։ Եվ քանի որ դուք ուզում եք, որ ձեր երազները հեթանոսական հանդերձներ հագնեն, ահա ինչու ես այս անգամ հանդես եմ գալիս որպես վահագնաբար աստղիկ, և կարդում եմ իմ տաղ աստղիկ լիցում բանաստեղծություն, հետո հանդես կգամ որպես Աշոտ։ Եվ այսպես Աստղիկ Մելիքպետյան, ու ինքը Աստղանուշ, տա Աստղիկ դիցուհուն, նվիրում եմ Ագնեսին։ Բարդամատն, մարմարյա, արիկնումով անթակույց, սիրաշահախ հետ կարյանան հանդերծ ու անմատույց, ահա գնացող այլության ձգտում ենք ես ու գերվում ստինքներիտ մերկության ու մայքով արմածուպ, Աֆրոդիտը և Իշտարկը հրկիզես մշուշում, տվացավ աստղկան, լոխում սիրով է բուժվում, Արյասիրտ ասպետներ կհրդե հես անց գրակ, ոցված գինի կհելեն վարդասպուր ոտքի տար, Արյացեղ հային ունի հրաշագեղ նման կին, բագնավար պիցուհի կհավերժես հանց բագին։ Եվ այսպես Աշոտ Աստղանուշ ուզում է ձեզ ձոնել, գիտեք որ երկը, Հայաստանի սիրունները, այդ երկը ձեզ բերել եմ ի պատասխան մեծ ընդնավաշ ու Աշոտ Խորնաթանի Վրաստանա գյոզալները երկի, որ շատ սիրված է հանրաճանաչ ու մոտ ժողովրդականություն վայելով։ Բայց մի բանում ես Հորնաթանի հետ համաձայն չէի, ես խեղ Չորնաթանը չգիտեր, որ դա է հետո Իջևանի աչաջում գյուղում մի աղջիկ պիտի ծանել, որ դարյուր Աշոտ, որ ասել, նա Շորնաթան, հետո որ ասում ես մեղաց ծով է, այու մեղքերի ծով պիտի լինես, որ հետ է, քո շենք Երևանը թողած շենքի բիզնես գովերտում, քո Հայաստանի սիրուններին թողած, հայ Ազանի աղջիկներին թողած գովերտում ես Վրաստանի գյուղերին, ինչ խոս գեղեցիկ են նրանք Հայաստանի սիրունները։ Եվ այսպես Աշոտ Աստղանուշ Հայաստանի սիրունները երգում է հինակը, նվագացում է Ամրային Ռադիոյին Սարյակ նվաշվական երգի վաստակավոր անսամբլը, գերարվեստական ղեկավար Թորմաս Պովոսյան։ Հայաստանի սիրունները, արմահան։
Նայիր ջան, հարգանքներս, բոլոր,
Այն մարդկանց, որ շնորհիվ իմ Աղնիսայի այսօր ես կարոտաղծս մի քիչ մարեցի, եսպես ասած. 35 տարի ընկերություն, երկուսս էլ պոետ, բայց երբեք իրար չենք տախանձել. Մեկս մեկի տողերով ապրել ենք, մեկս մեկի գույների ներկապտակից մեր գույները անթեղել ենք, մեկս մեկի սիրով ոգևորվել ենք, այնքան սիրուն էր, երբ պոետը սեր է զգում, մի ամբողջ աշխար, որտեղ այնքան շատ են քո հարազատները, այսօր բոլորը հերթով առանձինական, ես սկսում եմ, թե ինչքան շատ ենք ես սիրում, իսկ ես բարձրացնում եմ, այդպիսի մարդ չկա, որ քեզ չսիրի, քո տեղը տողերի մեջ, քո անկեղծ, քո քուլարերի մեջ մի փոքր նվագարան չլինի, հավատա ինձ, այն տողերդ, որոնք երկ են դարձել, իմ Կարինե Սարգսյանի շուրթերով, այն տողերդ, որոնք մեր հրաշալի ասմունքողների կողմից բարձրացայնվում են, այն բանաստեղծները հզոր, որ քո մասին ինչպես Անահիտ Նավասարդյանն ասեց, մեր ռադիոյի ոսկե ձայնը, գրել են, նրանք պարզապես տեսել են, տեսել են, որ անմահության ճանապարհը դժվար է, աշխատատար, եւ այդ ճանապարհին ես, եւ իրավունք չունես կիսատ թողնելու, իրավունք չունես տողերդ, հոգիդ, քո ընթերցողի առաջ չբացելու, դու իրավունք չունես, դու պարզապես ապրելու իրավունքը մեզնից ես ստացել, իսկ մեր քեզ արարելու, սրբագրելու, ստեղծագործելու բոլոր հնարավորություններն ենք տվել, որտեվ սիրտը լսել ենք սիրով և նվիրումով, քեզ շատ եմ սիրում, ընկերուհիս, աշխարհի չափ սիրում եմ, որտեվ քո հոգում աշխարհ է, օվկիանոսից օվկիանոս, դու գիտեք դա ինչ է, դա և կարոտ է, և սեր է, և ամենակարևորը հայրենասիրություն, մայրասիրություն, իսկ մայրը մեր Աստվածամայրն է, շնորհավորում եմ, բազմաթիվ լեզուներով թարգմանվել են գրքերը, շնորհավորում եմ, որտեղ հավատա ինձ, այնպիսի մարդիկ են խմբագրել, այնպիսի մարդիկ են թարգմանել, Կարեն Վարդանյան, Ռիփսիմե, որոնք Սարգիս Նաճարյան, որոնք տեսել են հեռուներ տանող քո ճանապարհը, որը երբեք չի ընդհատվելու, ես ուզում եմ մի քանի բան կարդալ, ախ էսի սիրուն ես գրել, ինձ մնացել է մի քանի կարում, դրանք ես սիրով ես պիտի ապրեմ պիտի, 7 տարից այն կողմ ոսկի չեմ փնտրում, իսկ մութը, մութը գաղտնիքս գիտի, ես կամաց կամաց գնում եմ երկինք, որտեղ աստղերը ծաղիկ են թվում, սակայն չգիտեմ երբարձի ճամփան, հուշերս կամաց այնտեղ են թևում, ես տիեզերքի դարպասն եմ փնտրում, կամ թերը հույսի սրտի է նման, իմ երկրավորին մի հարց ունեմ ես, թե որքան, որքան դեր պիտի գնամ, շատ երկար ես գնալու սիրելիս, հույսի մաշված ակոսում ես սիրել եմ քաղել տեր, դրանք պիտի դերաճեն, դարան շշունք հասկերի, իմ թողության պահերին արևոտիր նրանց տեր, դու փրկիր ինձ երաշտից, որ սովյալի համար ես դարան մի նոր հոգուհած, ես օր նված քեզ մոտ գամ, միշտ խաչեքո համբուրած, ինձ թվում է, թե երբեք քո մոտ չեմ գա, իմ սուրբ տեր, անմահության ճամփին եմ,
ու կմնամ ձեր կողքին, սիրելիս, միշտ հոտողելով, միշտ քեզանով կպարտեմ։ Գրական մրցանակներ, մեդալներ, պատվոգրեր։ Ամերիկայի Միացյալ Նահանգների և Կալիֆորնիայի Հայ Գրողների Միությունը, Պոեզիա անվանակարգում, առաջին մրցանակ, Ասուկներ գրքի համար 2011 թվականը, Հայաստանի Գրողների Միություն, գրական վաստակ մրցանակ, Հայերի գրքի համար 2012 թվականը, Մշակույթի Հայկական Ֆոնդի Ծիր Կաթին, առաջին մրցանակ, Խնկածաղիկ գրքի համար 2013 թվականը, Հայաստանի Հանրապետության Սփյուռքի նախարարություն Վիլյամ Սարոյան մեդալ 2017 թվական, Արվեստագետ հասարակական կազմակերպության Հովհաննես Թումանյան մեդալ 2021 թվական, Լուսապսակ հրատարակչության Ուշա մեդալ և պատվոգիր լավագույն գրական ստեղծագործությունների համար, Ասպետաց Ակադեմիայի Տիգրան Մեծ մեդալ 2021 թվական, Կատարողական արվեստի համաշխարհային ասոցիացիայի ոսկե գրիչ մրցանակ, գավաթ և մեդալ, աֆորիզմներ երարվեստու գրքի համար 2022 թվական և բազմաթիվ այլ պատվոգրեր, մեդալներ ու մրցանակներ։ Եվ իհարկե այսօր նույնպես կավելանան դրանք, սիրելի Ագնես, իսկ հիմա սիրով լսենք բազմաթիվ մրցույթների մրցանակակիր դաշնակահարուհի մանկավարժ Մարիանա Այրապետյանին։ Thank you.
մեջ խառնում եմ աղոթքս եւ խնդրում որ չար խափանդի հին խոսք է հացիս մեջ աղջկա բայց ես նրան չեմ հավատում ես ունեմ շատ ազնիվ ընկերներ որոնց հետ ես իմ կյանքն եմ կապում դեմ կյանքում միշտ չար նապակաս է դա արդեն բնության օրենքն է ես ու դու անզոր եմ դրա դեմ կարկատված հոգիս թողնելի նրանց շատ լավ ընկեր Համոս Սարյանի ավանգարդարանի ընկեր Կարեն Վարդանյանը վաստակավոր լրագրող իսկ անգլերեն տարբերակը թարգմանել է Սարգիս Նաճարյանը Ագնես Գևորգյանը դրեց եւ գրում է աֆորիզմներ եւ ստացված լավ աֆորիզմներ հետաքրքիր է ինձ միշտ էլ գրավել են աֆորիզմները փոքրիկ տողերի մեջ մեծ բովանդակություն խրատ կյանք իմաստ դաս ու հույս ովքեր են ստեղծել աֆորիզմներ Դրանք լոկ նախադասություններ չեն, չափազանցություն չեմ ասի, եթե ասենք, որ աֆորիզմներ գրում են իմաստունները, իսկ իմաստությունը իրերին բոլոր կողմերից նայելու արվեստն է, ասել է Ներսե Շնորհալին, ով եմ համոզված եմ, որ դա մենք շատ շուտով էլի կտեսնենք, շնորհակալություն։ Ամենաշատ պատասխանատու պահերը քաղաքացիական արվեստի մշակույթի մարդկանց նման միջոցառումների ժամանակ ալինում ես փորձում եի հասկանալ էլի ասենք այն ոլորտներից ինչով է տարբերվում ես հասկացա որ խոսքը որ նա տարածում է սփյուռքում որտեղ նա ապրում է այն կապակցող նյութն է կապակցող էլեմենտները ուզում եմ դերսել իրավաբանների հոգեբանների միջազգային ասոցիացիայի կողմից այս պատվոգիրը որը որ ունկես յուրահատուկ է Սփյուռքում հայ մշակույթը գիրն ու գրականությունը վառ պահելու համար բանաստեղծուհի Ագնես Գևորգյանը իրավաբանների և հոգեբանների միջազգային ասոցիացիայի կողմից արժանանում է հայուհի կոչման, հայուհի շատ Հրանի հետ արդյունավետ համագործակցության և գրքային ֆոնդը համալրելու համար Համոս Սահյանի անվան գրադարան։ Սիրելի բարեկամներ,
Իհարկե շատ գողտրիկ է այս վայրը, որտեղ մենք անում ենք այսօր այս նորհանդեսը, բայց հետաքրքիր են առաջին հերթին մարդիկ, հեղինակները եւ մեր ընկերությունը։ Կեցե մեր ընկերությունը, որ կարողացանք այդ գողտրիկ Երևանյան շոգի թերում միանգյունում, այս Կարկադորյան անգյունում այսպես գեղեցիկ տոնել, շնորհավորել եւ գեղեցկացնել ձեր օրը։ Տիկին Ագնես Գևորգյան ջան, առողջություն ձեզ, նորանոր ձեր շնորհավորանքներ, աչիկներ, համբույրներ շփիթեք։Երբոր քրոշ տղայի, գույների, եղբայր, բոլորի քո զավակների, ուզում եմ խմել առաջին քո սիմունների կենացը, քո ազգուտակի, քո արյունակիցների, մեր ջան, այսպես բոլորի տեսրաշ հարցների, հարցնացումների, այ միատնայի ինչ աղջիկա, նույնիսկ հեն հին հարցները, այնքան հաճույք են նորերը, որ սովորեն, որ իմանա, девочка. Եվ ամենակարևորը, ամենակարևորը, աղոտքը սավ երկին գազնի Աստծուն, եւ իմ կարոտը ես տուն կբերի, բոլորը քնած, լոգ ես եմ արթուն, եւ սիրտս քեզ միշտ եմ, որ քեզ միշտ եմ կսպասի. Ագնես ջան, ամենալավ բաները Ջան, առանց Ագնեսի Հայաստանը էլ եմ ասում, դժգույնը, գույնչը։ Ամենակարևոր պատակը, որ մենք կարդանք, իրականում ոցավարվենք այս սիրով, համախմբվենք, այսինքն, եթե մենք նայում ենք երկինք, երկինքը միավորող է, երկինքը արդեն իսկ, եթե մենք նայում ենք բոլորս արդեն իսկ միավորվում ենք, նրա փոքր, փոքր միկրոմոդելը ոնց որ հիմա այստեղ է, համախմբված, հայ է, որ այս պահին իմ սիրտը լսում էր ուրախությամբ, որ ճանապարհը, մերոնք ախր գալակտիկ ասում են, ճանապարհը անցնում է նա, ով որ գնում է։ Հիմա մենք արդեն սկսեցինք նոր այս խաչմերուկից այդ ճանապարհ անցնել ձեր օգնությամբ, այսինքն լցվելով այդ սիրով, նայելով դեպի երկինք։ Ինչը որ այսօր սիրելի ընկերներ, հայրենակիցներ, իմ շատ սիրելի արվեստի գործիչներ, Հայաստանը դրա կարիքը շատ ունի, եւ դրա համար այսօրվա կոնկրետ այս համախմբվածությունը, գիտեք ինչքան տղաներ կան հիմա երկնքում, որ նայում են հիմա այստեղ, հազարավոր այս տղաների հայացք հիմա այստեղ է։ Եվ այդ ֆիլմը, որ հիմա մենք նկարում ենք, հայացք դեպի երկինք, միգուցե զուգատիպություն է, նրանց հայացք էստեղ է, բայց նրանք հիմա հաստատ սրտի են անկյունում, ուրախանում են, որ կա նման գրվածքներ հայերեն, կա Սփյուռք Հայաստան նման նոր սերմնացաններ, սերմեր աճեցողներ, դրա մշակներ եւ այլն, չգիտեմ, բարապաշարը ձեր նման չի երիկում, ինչքան որ սիրտ սափելադրում, դա իմ ասում է։ Առողջ եղեք։ Ավել ասում եք։ Մշտապես, մշտապես ուղեկցեն ձեզ նման մարդիկ, ինչպես ինչպեսին, որ Լազարի Արզումանյանն է, ձեր ընկերներն են, որոնք որ գրականության նվիրյալներ,
հաստատ իմ աջակիցներն են, որոնք կօգնեն այդ ճանապարհը մենք որ միասին անցնենք։ Բոլորի կենաց, լավ եղեք։ Դու ուզեցիր, որ ես քեզ սիրություն անեմ, ես անտերն եմ, ամեն ինչ տա անտեղը ոչինչ չառնեմ, ու քեզ ընկերն եմ։ Դու իմ արևն առար և ուզեցիր, որ ես շնորհակալ լինեմ, ես անարև մնամ, բայց քո բախտի համար արևադարձ լինեմ։ Դու ուզեցիր, որ ես քեզ թողնեմ ու գնամ, բայց եթե քոն լինեմ, արցունքի մեջ մնամ ու սրտի մեջ մնամ, և քո կոնը լինեմ։ Դու ուզեցիր, որ ես փոխվեմ հազար անգամ, բայց եթե հինը լինեմ, քեզ ուրիշին տվիր, և չուզեցիր անգամ, որ ես ինձ լինեմ։ Դու ուզեցիր, որ ինձ քո մեղքերով չափեմ ու մեղքի տակ մնամ, քո մեղքերի վրա իմ աչքերը փակեմ և անգիտակ մնամ։ Գոշակեցեք խնդրեմ, մարգարեներ մնամ, ես ձեր ճոխ կլինեմ, թե մինչև երբ պիտի ես իմ տան մեջ միակ ավելորդ լինեմ։ Իմ մանաստեղծուն է, կրակիտ բոցին իմ գարնոտ աջար, ինչ կար միր գինի, թե որ պարպուրը չի խարտվել ու կրակիտ բոցին և չի ոծվել ու ես նավասարդի արիկի շողով իմ գարնոտ աջար, էլ իմ սիրող սիրտ, թե ալ վարդերը չի շպրտել ու կրակիտ բոցին, չի որ բոքել ու արդենաց խացող սիրո շեղ բերը, իմ գարնոտ աջար, ինչ դարի գուսան, թե որ իր բարը չի խորովել ու կրակիտ բոցին, և հույս ու այան վրկես շամախով երկ չի հումցել ու իմ գարնոտ աջար, իզնից ինչ ասնիք, թե որ անթակույց կիր կրճանցներ կրակիտ բոցին, և ագնովար, կրակված, գինով չտրվեմ վենիտ իմ գարնոտ աջար։ Սիրուս ավար Բաբուլը շարկան, սիրած յարած որ հոշ է, որ հետում չեղան, սիրած յարած որ հոշ է, որ հետում չեղան, դեղ հոսի կրատրած բուլս, Աստանուշը երկուսազով, կսպասելի իմ ազով, Աստանուշը երկուսազով, կսպասելի իմ ազով, ունդ բարի վարդով ես տարվեր, չեզ երկում երկան, Սուպաշին դարդով ես հարվել, չեզ տես նովերկը, դե խոսիր լարած բլբուլաս, սարերի սիրում սմուլաս, Աստանուշը երկուսազով, կսպասենիր թիմ ազով, Աստանուշը երկուսազով, կսպասենիր թիմ ազով. Համենք անայտի կենաց, որ լորես անայտի կենաց. Հայր ես ուր մեր խոսկով, հայր են։ Անջան գինաց է։ Ոտ լինես, առողջ լինես և ընդհանրացնելով Անահիտի կենացը, ես ուզում եմ ասել, որ եկեք բաժակ բարձրացնեք և խմենք մեր հայ մշակույթի, հայ արվեստի, որով հետև ավելի ամբողջական, ավելի հետաքրքիր, ավելի սիրուն չեր լինի ես որվա միջոցառումը, եթե չհամենվեր ես քան գեղեցիկ երկով երաշտությունով ունեինք դաշնակահար, ունեինք աշուղ, ունեինք մեր երկչուկին գնաց, մեր Կարինե Սարգսյանը գնաց,
մեր մշակույթն է, մեզ պահողը մեր մշակույթն է։ Այո, ճիշտ է։ Մենք մեր մշակույթի ներկայացուցիչներն ենք եւ յուրաքանչյուրս պետք է ինչ որ չափով պայքար տանենք այդ ամեն ինչ ավելի լավ պահելու համար։ Արմանիտ Մարասարյանի ենացը։ Անահիտ ջան, մեր մասած քնքշացած։ Այդքան բան։ Անահիտ ջան, քեզ ենացը շատ եմ սիրում։ Եվ ընդունելության եւ գնահատանքի ամեն ինչի համար։ Շնորհակալ եմ որ ձեր գնացը, ձեր հոր գնացը։ Այսօրվա այս մեծ հավաքածը ողնելով շատ արամասեմիի հայնասինական այնքան բան սովորեցինք, այնքան բան իմացանք, մոտերացման ես ձեզ հոր ուղար ժառանգությունը որտան սարսել կարթասեր են գիտի, մենք խմեն ձեք ենացը, որ դուք եսօր ժամանակ եք հետ երեք մասնակցել եք, դու որտեմյան մասնակցել եք, միատել մեծ արեցիք իմ քրոջ է, այդ մեր մեդալը նվիրեցիք իրան, այդ գիտեք ինչ բանա, այդ իմ հատ այնքան մեծ բանա, որ սա աշխարհում հայ ժողովուրդը միստել լիքը մարդը չեսան, չեմ եք էլ դիպ, ոսոր ավելի ոչ է շշվում ա, որ ոչ մի բան չի մոռացնեք, որ ամեն ինչ կա, ոսոր շատ տարիներ առաջ է, մերի շարունակվում ա, շատ ուզեցել, ուրախացել, ախորտած ավելությունը մարդիկ ավելի մարդը ճանաչում Միայն պատվավոր մարդիկ, են ովոր տարածում հայկական մշակույթը։ Երկու տղա ունեն, ես աշուտով թորը երկու տղա կունենա, ու ես քեզ կասեմ, կենացդ որդի, կենացն այս խոսքի, եւ այն նման է սրտի աղոթքի, մի օր էլ ինքդ կունենաս որդի, ձեր գավաթներից գինին կհորդի, նորից քեզ կասեմ, կենացդ, որդի, որն ես որդի, թող որ կենացը լինի հաջողի, կենացդ, որդի, ամբաժան լինենք մենք հայր ու որդի, կենացդ, որդի, ամպակաս լինեք դուք մայր ու որդի, թող քո որդիկն է քեզ ապավինեն, կյանքի խորհուրդը քեզանից կավեն, ինչքան կենացներ լինեն խմելու, դուք իրար հետ եք միշտ են լինելու, ու դարերի մեջ դուք չեք լռելու, միշտ եք ապրելու, իրար ասելու, կենացդ, որդի, որն ես որդի, թող որ կենացը լինի, հաջորդի, շարունակեք, բնաջեք։ Այն մարդկանց կենացը, ովքեր իսկապես այսօրվա օրով ուրախանում են, դրանք կլինեն ներկա մարդիկ, ընկերներ, թե բացակա, Տիկին Ագնեսը ունի շատ ընկերներ, շատ բարեկամներ, ընկերուհիներ, որ գիտեն այսօրվա մասին, բայց ինչ-ինչ պատճառներով ներկա չեն այսօրվա, այս կարելի ասել հանդիսությանը, այն մարդկանց կենացը, ովքեր իսրտե ուրախ են, մեզ հետ են և ուրախանում են Տիկին Ագնեսի հաջողություններով։ Thank you.
Հայազգի բարերար, մշակույթի նվիրյալ, Գագիկ Թամրազյանը։